Hans Christian Andersen, Անջորնի ճուտիկը. Մի հին կալվածքում, կրատոկների թաբուտում, ձվերի վրա թուղթ էր նստել մի բադ։ Վերջապես ձվերի կճեպները ճաքեցին, ծիվ-ծիվ լսվեց դրանց միջից։ Ճուտիկներն իրենց կտուցները հանեցին կճեպներից։ Շուտ-շուտ ճչաց բադը, և բադիկները շտապեցին, մի կերպ դուրս պրծան կճեպներից ու սկսեցին շուրջը նայել, դիտել կարատուկի կանաչ տերևները։ «Որքան մեծ է աշխարհը», շշնջացին բադիկները։ «Դուք կարծում եք, թե այս է ամբողջ աշխարհը», ասաց մայրը։ «Ոչ, աշխարհը շատ ու շատ մեծ է»։ Մայր բադը զննեց ձվերը և տեսավ, որ ամենամեծ ձում դեռ տեղում է։ «Գործերդ ինչպես են»՝ նրան այցելելով հարցրեց մի պառավ բադ։ «Մի ձու դեռ մնում է», ասաց մայր բադը։ «Որքան ժամանակ է նստած են, իսկ սա չի ճաքում»։ «Սպասիր, տեսնեմ ինչ ձու է, որ դեռ չի ճաքել», ասաց պառավ բադը։ «Երևի հանդկահավի ձու է, ինձ էլ մի անգամ խաբել են, և ինչպես էի տանջվում, երբ դուրս եկան հնդկահավի ճտերը, ախր նրանք վախենում են ջրից, ես կանչում էի, նույնիսկ ջուրն էի հրում նրանց, բայց նրանք ջուրը չէին մտնում»։ «Թող տեսնեմ այդ ձուն»։ «Այո, հենց այդ է, հնդկահավի ձու է»։ «Թող դրան, գնա մյուսների լողալ սովորեցրու»։ «Չէ, մի քիչ էլ կնստեմ»,  ասաց մայր բադը։ «Դու գիտես»,  ասաց պառավ բադն ու գնաց։ Վերջապես ճաքեց նաև ամենամեծ ձվի կճեպը։ Միջից դուրս եկավ մի խոշխոր տգեղ ճուտիկ։ Բադը նայեց նրան։ «Այ քեզ հսկա», ասաց նա, «և բոլորովին նման չէ մյուսներին. Միթե իսկապես հնդկահավի ճուտ է սա. Բայց ես սրան էլ լողալ կսովորեցնեմ, թեկուզ ստիպված լինեմ ուժով ջուրը հրել»։ Բադ իր ամբողջ ընտանիքով ուղղվեց դեպի առուն։ «Իմ հետևից», կանչեց նա բադիկներին, և նրանք իրար հետևից ջուրը նետվեցին։ Սկզբում ջուրը նրանց ծածկեց, բայց հետո դուրս եկան ջրի երես և սկսեցին հիանալի լողալ։ Նրանց թաթիկներն աշխատում էին եռանդուն։ Անջորնի մոխրագույն բադիկն էլ ետ չէր մնում մյուսներից։ «Ինչ ընդկահավ», ասաց բադը, «ինչ լավ է թիավարում թաթիկներով, ինչպես ուղիղ է մնում ջրի երեսին, չէ, սա իմ հարազատ զավակն է, և ամենևին էլ տգեղ չէ»։ «Դե շուտ-շուտ իմ հետևից, գնում ենք թրջնանոց, բայց ինձանից չհեռանաք, որպիսի որևէ մեկը ձեզ չտրորի»։ Եվ զգուշացեք կատուներից։ Շուտով նրանք հասան թրջնանոց, իսկ այնտեղ սոսկալի ժխոր էր։ «Դե թաթիկներդ շարժեք», ասաց նա բադիկներին, «գլուխ տվեք այն պառավ բադին, նա այստեղ ամենաանվանի բադն է»։ «Թաթիկները հեռու պահեք իրարից»։ «Դե այդպես, դե գլուխ տվեք»։ Բադիկները այդպես էլ վարվեցին։ Մյուս բադերը նայեցին նրանց ու ասացին. «Ահա ձեզ էլի մի բոհմակ, կարծես մենք քիչ էինք այստեղ, իսկ այն մեկն ինչ այլանդակն է»։ Եվ բադերից մեկն իսկույն մոտ վազեց ու կցեց բադիկի ծոցրակը։ «Հանգիստ թողեք նրան», ասաց մայր բադը։ «Ինչ եք ուզում նրանից, նա ձեզ ինչ է արել»։ «Ոչինչ չի արել, բայց շատ է մեծ ու այլանդակ», ասաց կրվարար բադը։ «Հարկավոր է նրան լավ դաս տալ»։ «Հիանալի զավակներ ունես», ասաց անվանի բադը։ «Բոլորն էլ շատ սիրուն են, բացի մեկից, այդ մեկն անհաջող է»։ «Նա գեղեցիկ չէ, բայց բարի սիրտ ունի», պատասխանեց մայր բադը, «և լողում է մյուսներից ոչ վատ. կարծում եմ, երբ նա մեծանա, կգեղեցկանա, կամ թե ժամանակի ընթացքում կփոքրանա»։ «Մյուս բադիկները շատ լավն են, շատ», պատասխանեց անվանի բադը։ «Եղեք ինչպես ձեր տանը»։ Եվ նրանք սկսեցին ապրել ինչպես իրենց տանը։ Միայն թե խեղճ բադիկին, որն ամենից ուշ էր ձվից դուրս եկել ու այնքան անճոռնի էր, կցահարում, հրմշտում ու ծաղրում էին բոլորը, և բադերը, և հավերը։ «Նա չափից ավելի մեծ է», ասում էին բոլորը։ Իսկ արու հնդկահավը փքվեց, հարձակվեց բադիկի վրա և զայրացած բլբլացրեց։ Խեղճ բադիկը չգիտեր ինչ աներ։ Միթե հենց ինքը պիտի այդքան անճոռնի ծնվեր և ամբողջ թրջնանոցի ծաղրի առարկան դառնար։ Առաջին օրն այդպես անցավ, բայց հետո ավելի վատ բաներ սկսվեցին։
Բոլորը հալածում էին խղճին, նույնիսկ եղբայրներն ու քույրերը, իսկ մայրն ասում էր, չկվիր աչքիս առաջից, բադերը կցահարում էին նրան, հավերը կսմթում, իսկ թռչուններին կեր տվող աղջիկը ոտքով հրում էր մի կողմ։ Ի վերջո բադիկ այլևս չդիմացավ, բազելով անցավ բակն ու թռավ ցանկապատի այն կողմը։ Փոքրիկ թռչունները վախեցած փախան թփերի միջից։ «Նրանք ինձնից վախեցան, որքան այլանդակ եմ», մտածեց բադիկը, և աչքերը փակած վազեց ինքն էլ չգիտեր ուր, մինչև որ հասավ այն ճահճին, որտեղ վայրի բադերը էին ապրում։ Նա ամբողջ գիշեր մնաց այնտեղ, առավոտյան վայրի բադերը դուրս թռան իրենց բներից և տեսան նորեկին։ «Ո՞վ ես դու», հարցրին նրանք, բայց բադիկը միայն շուռումուռ էր գալիս և բոլորին գլուխ տալիս։ «Այ քեզ այլանդակ», ասացին վայրի բադերը, «մեզանից հեռու մնա»։ Խեղճ բադիկ, նա միայն մտածում էր, որ իրեն թույլ տային նստել այդտեղ։ Երկու օր նա անցկացրեց ճահճում, իսկ երրորդ օրը ներկայացան երկու վայրի սակ։ Նրանք դուր էին ձվից դուրս եկել, այդ պատճառով էլ շատ ամբարտավան էին։ Հանկարծ ուժեղ որոտ հնչեց ճահճի վրա, և երկու սակն էլ անշնչացած ընկան եղեգների մեջ։ Ջուրը կարմրեց նրանց արյունից, դումբ-դումբ որոտաց կրկին, և եղեգնուտից վեր բարձրացավ վայրի սագերի մի ամբողջ երամ։ Կրակոցներն ուժեղացան, որսորդները ճահիճը շրջապատել էին բոլոր կողմերից, ճահճի մեջ չլմփացնում էին որսորդական շները։ Խեղճ բադիկը սարսափեց, երբ տեսավ լեզուն հանած որսորդական շանը։ Շունը փայլատակող չար աչքերով նայեց բադիկին, ապա մոտեցրեց դունչը, հոտոտեց, ապա շուռ եկավ ու հեռացավ։ «Ես ինչքան անճոռնի եմ», թեթևացած շունչ քաշեց բադիկը, «նույնիսկ շունը զզվեց ինձանից»։ Նա կոչ եկավ եղեգների մեջ, իսկ նրա գլխավերևում շարունակ կրակոցներ էին լսվում։ Կրակոցը դադարեց միայն երեկոյան դեմ, բայց բադիկը դեռ երկար ժամանակ վախենում էր շարժվել։ Վերջապես նա սիրտ արեց շուրջը նայել, այնպիսի ուժեղ քամի էր փչում, որ բադիկը հազիվ էր կարողանում շարժվել, բայց նա հեռացավ ճահճից։ Գիշերվա դեմ նա հասավ մի խրճիթի, քամին ավելի ու ավելի էր սաստկանում։ Բադիկը նկատեց, որ խրճիթի դրանը ճեղ կա, կարելի էր հեշտությամբ մտնել ներս, և նա այդպես էլ արեց։ Խրճիթում ապրում էր մի պարավ, ուներ մի հավ ու մի կատու։ Առավոտյան նրանք նկատեցին բադիկին, կատուն սկսած մռլտալ, իսկ հավը կչկչալ։ «Այդ ինչ է պատահել», հարցրեց պարավը, շուրջը նայեց և նկատեց բադիկին։ «Այ քեզ բան, հիմա ես բադի ձվեր էլ կունենամ, եթե միայն սա որց բադ չի»։ Եվ բադիկին ընդունեցին, բայց անցավ մի երեք շաբաթ, իսկ ձու չկար ու չկար։ «Ես կարծում եմ, ավելի լավ կլինի հեռանամ այստեղից», ասաց նա հավին ու կատվին։ «Բարով գնաս», ասաց հավը, և բադիկ գնաց։ Նա լողում էր և սուզում ջրի մեջ, բայց բոլոր կենդանիներն առաջվա պես արհամարում էին նրան իր այլանդակության համար։ Աշունը եկավ, ծառերի տերևները դեղնեցին, քամին պոկում ու պտտեցնում էր նրանց։ Հետո սկսեց ձյունախարն անձրև մաղել։ Վատ օրեր էին գալիս խեղճ բադիկի համար։ Մի անգամ երեկոյան թփերի հետևից բարձրացավ խոշոր թռչունների մի երամ։ Բադիկն իր օրում այսպիսի գեղեցիկ թռչուններ չէր տեսել, նրանք բոլորն էլ ճերմակ էին ձյամպես, երկար ճկուն պարանոցներով, դրանք կարապներ էին։ Նրանք բարձրացան վերև, և խեղճ բադիկին ինչ-որ անորոշ հուզմունք համակեց։ Նա հոլի պես պտուտ եկավ ջրի մեջ, ձգեց պարանոցը և նույնպիսի բարձր ու տարօրինակ ճիչ արձակեց, որից ինքն էր վախեցավ։ Հրաշագեղ թռչունները դուրս չէին գալիս նրա մտքից։ Բադիկը չգիտեր, թե ինչպես են կոչվում այդ թռչունները, բայց սիրեց նրանց, իսկ ձմեռը ցուրտ էր, շատ ցուրտ։ Բադիկը ստիպված էր անդադար լողալ, որ ջուրը բոլորովին չսառչի, բայց սառույցից ազատ տարածությունն օրեցօր փոքրանում էր։ Բադիկն անդադրում շարժում է իր թաթիկները, բայց վերջը վերջով ուժասպառ եղավ, կանգ առավ ու սառեց։
Վաղարավության մոտիկից անցնող մի գյուղացի տեսավ սառած բադիկին, սառույցը կոտրեց, տարավ տուն ու տվեց կնոջը։ Բադիկին տաքացրի, նա ուշքի եկավ։ Բայց մի անգամ երեխաները սկսեցին խաղալ բադիկի հետ, իսկ նա կարծես թե ուզում են չարչարել իրեն և վախից մի կողմ նետվեց։ Նա ընկավ կաթով լի դույլի մեջ, կաթը թափվեց, կինը ճչաց ու ձեռքերը թափահարեց։ Այդ ժամանակ բադիկը նետվեց յուղի պուլիկի մեջ, իսկ այնտեղից ալյուրի տաշտի մեջ։ Կինը ճչում էր և ունելին առած, վազում նրա հետևից։ Երեխաներն իրար հրմշտելով վազում էին ու հրհրում։ Դուռը կիսաբաց էր, և բադիկը դուրս փախավ, նետվեց դեպի թփերը նոր նստած ձյան մեջ ու երկար-երկար պարկեց համարյա անզգա։ Շատ տխուր կլիներ նկարագրել այն բոլոր փորձանքները, որոնց մեջ ընկավ բադիկն այդ ամբողջ դաժան ձմեռվա ընթացքում։ Իսկ երբ արևը նորից իր ճառագայթներով տաքացրեց երկիրը, բադիկը պառկած էր ճահճում եղեգների մեջ։ Գարունը բացվեց, բադիկը թևերը թափահարեց ու թռավ։ Այժմ նրա թևերը մեծացել էին, հանկարծ եղեգնուտի թավուտից դուրս թողացին երեք սքանչելի կարապ։ Նրանք այնքան թեթև ու սահուն էին լողում, որ կարծես սահում էին ջրի վրայով։ Բադիկը ճանաչեց գեղեցիկ թռչուններին և ինչ-որ տարօրինակ թախից համակեց նրան։ Եվ նա ջուրը նետվեց ու լողաց դեպի գեղեցիկ կարապները, որոնք բադիկին տեսնելով նույնպես սլացան նրա կողմը։ Երբ բադիկը նայեց ջրի երեսին իր արտացոլմանը, զարմացավ, ինքն արդեն այլևս անճոռնի թռչուն չէր, այլ կարապ։ Մեծ կարապները լող էին տալիս նրա շուրջը և իրենց կտուցներով շոյում հարդարում նրա փետուրները։ Բազելով այգի եկան փոքրիկ երեխաները, նրանք սկսեցին հատիկներ ու հացի փշրանքներ նետել կարապներին, իսկ ամենափոքրը ձայն տվեց. «Հապանորեկին նայեք»։ Հետո վազեցին իրենց մայրիկին ու հայրիկին կանչելու և նրանց հետ վերադառնալով նորից սկսեցին հացի փշրանքներ նետել ջուրը։ Բոլորն ասում էին, թե նորեկ կարապն ամենագեղեցիկն է, և ձեր կարապներն էլ գլուխ խոնարեցին նրա առաջ։ Իսկ նա բոլորովին շփոթվեց և գլուխը թաքցրեց թևի տակ։ Նա անսահման երջանիկ էր, բայց ամենևին չէր գոռոզանում։ Նա մտաբերում էր այն ժամանակը, երբ բոլորն արհամարում ու հալացում էին իրեն, իսկ այժմ բոլորն ասում են, թե նա ամենաչքնաղն է։ Եվ ահա նրա թվերը խշացին, նրբագեղ պարանոցը ձգվեց և կրծքից դուրս թռավ ցնցության ճիչը։ Ես կարող էի երազել այսպիսի երջանկություն, երբ դեռ անճոռնի բադիկ էի։